Պայմանական մարտը սկսելու ազդանշանից հետո հետևակի մարտական մեքենայի անձնակազմն անմիջապես գործի է անցնում։ Յուրաքանչյուրը պետք է մի քանի վայրկյանում զբաղեցնի իր տեղն ու զեկուցի։ Պատրաստ է մարտի։ Ժամկետայինների երկաթե զինակիցն ու մարտական այս հսկան վարժանքի գլխավոր օբյեկտն է։ Բոլոր անձնակազմերը մոտենում են նորմատիվը կատարում առաջանցնում։ Մրցույթին պատրաստվել ենք բավականին լավ տրամադրված բարձր որակով։ Ցուցաբերել ենք բարձր արդյունքներ, գերազանցից ելավել։ Մարտի, նա։ Ճամբարային հավաքի մյուս մասնակիցները նույնպես մարզվում են, բայց հեռվում, դաշտային պայմաններում են կատարում առաջադրանքները։ Զինվորների մարզումներին գործողություններին վերադասն է հետևում արձանագրում։ Արագությունը ռեկորդային է, արդյունավետությունը շատ բարձր։ Հիմնական շեշտը դրվել է մարտավարության, կրագային և ֆիզիկական պատրաստության վրա։ Զինծառայողները կոփում են, պատրաստվում են հակառակորդին առաջին իսկ հրամանի դեպքում ուղիղ նշանառության կրակով ոչնչացնել։ Ֆիզիկական, մասնագիտական ու մարտավարական այս վարժությունները մրցութային են։ Համաբանական այս մրցաշարին մասնակցում են բոլոր զորամասերն ու վարժերը։ Գործնական դասերի եզրափակիչ փուլը գլխավոր վարժադաշտում է մարտական հրաձգության վայրում։ Զորավարժության սցենարն այս անգամ նախորդներից տարբերվող է։ Պաշտպանողական, հակահարձակողական չէ, հենց հարձակողական է։ Հայկական ստորաբաժանումները նախահարձակ գործողություններով ոչնչացնում են պայմանական հակառակորդին։ Մոտորացկային վարժ ուժեղացված է տանկային դասակով, նռնականետային դասակով և ականտային դասակով։ Մոտորացկային վարժը ունի խնդիր խորքից առաջ խաղացման, անցնել հարձակման, ճախշակել հակառակորդի առաջնագիծը, գրավել նպաստական շրջանը, հակառակորդի պաշտպանության շրջան և հարձակումը շարունակի հակառակորդի պաշտպանության խորքը։ Վաշտի կազմով և մարտական կրակի կիրառմամբ զորավարժությանը մասնակցող բոլոր զորատեսակները գործում են ներդաշնակ, լրացնում միմյանց և կարճ ժամանակում ապահովում մարտական առաջադրանքի դրական ելքը։ Ինձ թվում է շատ լավ կատարեցինք, մեր առջև դրված խնդիրները կատարեցինք, իմ ՀՄ-ի անձնակազմը միասին շատ լավ գործեց և մեր առջև դրված բոլոր թիրախները ոչնչացրեցինք։ Զորավարժության ավարտին հայ զինծառայողներն արդեն հակառակորդի տարածքում զբաղեցնում են նպաստավոր բնագծեր, հնարավոր հակագրոհները կանխելու և գրանցած հաջողություններն անհրաժեշտության դեպքում բազմապատկելու համար։ Այս դեպքում հիմնական նպատակը թիրախները ճշգրիտ խոցելն է և անվտանգությունը։ Յուրաքանչյուր պարապմունքից առաջ հիշեցվում են անվտանգության կանոնները և պարապմունքների ընթացքում դրանք հստակ պահպանվում են։ Մոտակա բլրից զորավարժության մասնակիցներին հետևում են բանակի սպաները, հանձնաժողովն արձանագրում է ստորաբաժանումների առաջ խաղացումն ու հատում նրանց պատրաստվածությունը։ Նախնական արդյունքը գոհացուցիչ է, տղաները վարպետորեն են գործել։ Ազակազմը ցույց տվեց բարձր մարտական պատրաստություն, դաշտային վարժվածություն, արդյունքները կամփոփենք միջնորդների զեկույցներով, ինչպես նաև հրամանատարական կազմի պատրաստությունը ստուգելուց հետո։ Մրցույթին մասնակցող այս վաշտի առաքելությունն ավարտված է հանձնաժողովի անդամներն, այստեղից ուղևորվում են մյուս զորամասեր, մյուս ստորաբաժանումների պատրաստությանը հետևելու գնահատելու։ Համաբանակային այս մրցույթը կավարտվի շաբաթներ անց, լավագույններին կխրախուսի զորամասի ու նաև զինված ուժերի հրամկազմը։ Դավիթ Դավթյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուշ։